Ասաց մուկը։ Մուկը ուզեց ամուսնանալ և հզորին փեսա դառնալ։ Նրան ասին, որ աշխարհում արեգակն է սյայն հզոր։ Մուկը տեղից վեր է կենում, իրեն կոկում ու փառավոր։ Գարնան մի օր, ջերմ առավոտ, ուղիղ գնում արևի մոտ։ Գնում, ասում. «Բարև, բարև, էս աշխարհում հզոր արև, քո դստրիկը հեզիկ-նազիկ, հեզիկ-նազիկ, ոսկեմազիկ, տուր ինձ տանեմ, անեմ հարսիկ»։ Ես որտեղի՞ց հզոր եմ որ, տես էն ամպն է ինձնից հզոր, մին էլ տեսար արագ-արագ, կտավի պես երկար-բարակ, տարածվում է կապտում վարագույրի, վարագույրով դեմքս ծածկում։ Արեգակը մկանն ասավ, մուկը վազեց ամպին հասավ։ Այ հզոր ամպեր, բարև, բարև, ո՞ւր ես գնում վերև, վերև, քո դստրիկը հեզիկ-նազիկ, հեզիկ-նազիկ, ոսկեմազիկ, տուր ինձ տանեմ, անեմ հարսիկ։ Ես որտեղի հզորն եմ որ, այ քամին է ինձնից հզոր, որ բարկացավ, գել, էլ գութ չունի, ուր ուզենա ինձ կտանի, նա ինձ կանի փաթիլ-փաթիլ ու կքամի կաթիլ-կաթիլ։ Մուկը վազեց, հասավ քամուն։ Ասավ. «Հզոր ես դուն, ամպին կանես փաթիլ-փաթիլ ու կքամես կաթիլ-կաթիլ, քո դստրիկը հեզիկ-նազիկ, հեզիկ-նազիկ, ոսկեմազիկ, տուր ինձ տանեմ, անեմ հարսիկ»։ Ես եմ հզոր, երնեկ քեզի, չէ, չէ, մկնիկ, դու խաբվել ես։ Զորեղ տեսնես, դու սև գոմշին, կուզեմ պոկեմ, բերեմ կաշին, բայց որտեղից ինչ տեր եմ, որ ուզածիս պոկեմ բերեմ։ Մուկը դիմեց գոմշին արտում, լուծ քաշելիս հոգնած տրտում։ Մշ։ Ասավ. Դու հզոր ես, ուժի տեր ես, քո դստրիկը հեզիկ-նազիկ, հեզիկ-նազիկ, ոսկեմազիկ, տուր ինձ տանեմ, անեմ հարսիկ։ Ես։ Ես եմ հզոր և ուժի տեր, որ էդպես է, բա էդ անտեր գութան ի՞նչ է, ինձ չարչարում, իմ ուսին ցավ պատճառում։ Գոմեշին թողեց, վազեց, գնաց։ Հզոր գութան։ Ասավ. Մի կաց օրոր-շորոր, ար տես վարում, հողում խոր-խոր, ակոս շարում, քանի-քանի, լուծ ու լուծակն խճպոտի տակ, քեզ քաշող կան, քո դստրիկը հեզիկ-նազիկ, հեզիկ-նազիկ, ոսկեմազիկ, տուր ինձ տանեմ, անեմ հարսիկ։ Ուժիս գովքը այլ կերպ կտամ, հզորն ո՞վ է, էն էլ գութան, որ հզոր եմ, ինչու համար, հողի միջին մութ ու խավար, ինձնից ուժեղ արմատ ու սեստ ինձ ջարդում են ուզածի պես։ Արմատ, արմատ, հզոր արմատ, ասավ փեսա, մուկը մի մատ, դու շատ զոր ես, դու հզոր ես, հզոր գութան դու կկոտրես, քո դստրիկը հեզիկ-նազիկ, հեզիկ-նազիկ, ոսկեմազիկ, տուր ինձ տանեմ, անեմ հարսիկ։ Արմատ, ո՞վ, հզոր ո՞վ, վեր կաց գնա դու մկանքով, այ ձեր ցեղը շատ հզոր է, գետնի միջին բուն կփորէ, կորոնես սեզն ու արմատ, կուտե, կուտե, մեկ-մեկ, հատ-հատ։ Մուկը վազեց մկան մկնուհու մոտ։ Անի։ Ասավ. Մեր հին ծանոթ այ ամատը, արմատը, խոսքիս վկա, քեզնից հզոր չկա, չկա, քո դստրիկը հեզիկ նազիկ, հեզիկ նազիկ, շեգլիկ մազիկ, տուր ինձ տանեմ, անեմ հարսիկ։ Բարով, մկնիկ, բարով տեսա, քեզ զոն քաջ, դու ինձ փեսա, իմ դստրիկը հեզիկ նազիկ, շեգլիկ մկնիկ, շեգլիկ մազիկ, կտամ քեզի, արա հարսիկ։ Մուկը մկան առավ փեսա, էս աշխարհի օրենքն էր սա։